Շնորհակալություն։ Տեսեք, արդեն նորից եմ ասում, կլինի մոտավորապես 1 տարի երևի, ինչ ամենատարբեր եղանակներով հիմնականում ռուսական դաշտից փորձարարվում, թե սկզբում Լեռնային Ղարաբաղի բլոկադան եւ հետո էլ բռնի հայաթափումը բարձել Պռահայի հայտարարության վրա։ Ակնհայտորեն դրանով փորձելով արդարացնել նախ ռուս խաղաղապահների անգործությունը տեղում, թե բլոկադայի պայմաններում եւ թե բռնի հայաթափման պայմաններում։ Ինչպես նաեւ քաղաքական պատասխանատվություն բարձելով Հայաստանի իշխանությունների վրա, որոնց հրաժարականը ձեր նախաձեռնության ներկայացուցիչները, երբ որ օպերային բան հանրապետության հրապարակում միտինգ էին անում, Սալավիովն էր, որ կանչում էր, ասում էր, գնացեք այդ հանրահավաքին, հիշում եք, հասնելու այս իշխանությունների հրաժարականը։ Հիմա իմ հարցը հետևյալն է. Արդյոք ձեզ թվում է, որ հաջողվելու է ձեզ դա անել, այն ինչը, որ մատնանշեցի, փորձել բարդել տեղի ունեցածի ամբողջ պատասխանատվությունը Պռահայի հայտարարության վրա, արդյոք դուք կներեք արտահայտությանս համար, այդքան նաիվ եք, որ ձեզ թվում է, որ հնարավոր անել, արդյոք այն մարդկանց, ում հետ, որ դուք համագործակցում եք, իսկ ես վստահ եմ, որ դուք համագործակցում եք Հայաստանից դուրս տարբեր մարդկանց հետ, այո, ես վստահ եմ դրանում, առնվազն գործընկերներից ոմանք կարծում են, որ դա իրոք հնարավոր է առհասարակ անել, եւ արդյոք դա տրամաբանության, բանականության ու էլի տարբեր լավ բաների կներեք արտահայտությանս համար նորից բռնաբարություն չի, որ ընդհանուր պետություն բանակցած Վարդան Օսկանյանը գալիս ձեր հայտարարության տակ ստորագրում, ձեր նախաձեռնության տակ ստորագրում, ձեր նախաձեռնության ակտիվ խոսող դեմքերից է դառնում ու ասում, այո, պետք է Հայաստանի անունից Արցախ Ադրբեջանի կազմում ճանաչելը քրեականացնել, այն դեպքում, երբ որ ինքը բանակցել է մի փաստաթուղթ Հայաստանի անունից, ի դեպ, շեշտեմ, որոնք որ Լեռնային Ղարաբաղը ու Ադրբեջան դառնում են մեկ ընդհանուր պետություն, կամ այլ բարերով ասած, կամ ձեր նախագծի բարերով ասած, Հայաստանը աշխում է Լեռնային Ղարաբաղ այլ պետության կազմում, այն է Ադրբեջանի կազմում, ոչ ավել, ոչ պակաս։ Արդյոք դա կներեք արտահայտությանս ու կոպիտ ձևակերպմանս համար, արդյոք դա տրամաբանության բռնաբարություն չի։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան։ Էլի ուրեմն սկզբից ասեցիք, որ Սալավյովը հայտարարում էր, որ մարդիկ կային հրապարակ, ճիշտ ասած, ես տեղյակ չեմ Սալավյովը ինչ էր հայտարարում, ես, եթե չեմ սխալվում, ամսի 22-ից հրապարակում չեմ եղել, եղել եմ ամբողջ ընթացքը Գորիս, Երևան, Հայաստանի տարբեր մարզերում, դրան հավաստող փաստերը բազմաթիվ են ու մի քանի հարյուր արցախցիներ էլ անձամբ կհավաստեն։ Ինչ վերաբերվում է պարոն Ալեքսանյան, չէ՞, պարոն Ալեքսանյան, իմ գործընկերներից ով ում որ երկրի հետ է համագործակցում, կուզեի ավելի մանրամասն ասեք, որ հասկանայի, համագործակցում է բիզնես ոլորտում, համագործակցում է ինչ ոլորտում, հա, պետության հետ կապված համագործակցում, այսինքն ինչ նկատի ունեք համագործակցել, մի քիչ բացած ասեք։ Ինչ վերաբերում է Օսկանյանի բանակցություններին, պարոն Ալեքսանյան, ուրեմն միգուցե պարոն Օսկանյանը բանակցել է ու արդյունքում կարող ենք նել առաջարկել է, որ այդ միացյալ պետությունն էլ կոչվեր հենց Արցախ, ես չեմ կարող իր տեղը պատասխանել, գնահատեմ, որ դա բռնաբարություն է, թե չէ, չեմ գնահատի այդ ոճով, եթե բամբաս թողեցի, խնդրեմ հիշեցնեք, արձագանք ունեք, պարոն Ալեքսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, Տիկին Ջուլակյան, դուք իմ ազգանունը չեք մոռանում, այնուամենայնիվ թույլ տվեք ես արձանագրեմ, որ դա տրամաբանության բռնաբարություն է, երբ որ ընդհանուր պետություն բանակցած մարդը ասում է, որ պետք է քրեականացվի Արցախը այլ պետության կազմում ճանաչելը, դա մեկ, երկրորդը դուք նշեցիք, որ դուք ինքներդ չեք եղել հրապարակում, բայց ձեր նախաձեռնության, հենց նախաձեռնող խմբի անդամներից մեկը այնտեղ պարբերաբար ելույթներ էր ունենում,
այդ ընթացքում այո, ռուս պրոպագանդիստներ, տարբեր Սալավյովը եւ Խմբակը, կարելի ասել, ամեն օր կոչեր անում մարդկանց գնալ մասնակցել այդ հանրահավաքներին, իհարկե խղճուկ տեսարաններ, բայց այնուամենայնիվ առհասարակ շատ տարօրինակ էր, որ ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր այնտեղ հրապարակում մարդիկ գտել էին, որ լավագույն ճանապարհը ցույց էր անել նա իշխանապահության պահանջով, իհարկե հստակ հրահանգով. Այնուամենայնիվ, ու ի դեպ այդ օտար երկրների հետ կապերը նաև կարող եք համարել, որ ուղիղ հարաբերական են նաև այդ տարբեր կոչերին այդ երկրների կողմից են, այնուամենայնիվ, դուք լսումներ էիք, նաև ընդդիմադիր գործընկերները լսումներ էին կազմակերպել ու ձեր նախաձեռնության թեմայով նաև, ու այստեղ ազգային ժողովում մի ատելության հերթական ворչն էր դարձել ազգային ժողովի նիստերի դահլիճը, ուղղակի եթերային չի ստացվի ելույթս, եթե մեջբերումներ անեմ այն ամեն ինչից, ինչը որ հնչել է, այսօր էլ ձեր նախաձեռնության հերթական անդամներից մեկը ատելության խոսք է հնչեցրել մեր գործընկեր Ալխաս Ղազարյանի նկատմամբ, ուզում եմ նախ ձեզ ասել, որ վիրավորական ոչի հայտարարություններ հնչեցրել տիկին Ալխաս Ղազարյանի նկատմամբ, ես տեսերքում ուրիշ Ալխաս Ղազարյան չկա, պարոն Ղազարյան, եւ այնուամենայնիվ ես ուզում եմ նախ ասել, որ խիստ դատապարտում եմ այդ գործելավոճը, խիստ դատապարտում եմ այդ ամբողջ ատելության մթնոլորտը, որ դուք փորձել եք ստեղծել, գուցե ոչ անձամբ դուք, ձեր նախաձեռնության մյուս անդամները, գուցե դուք անձամբ չեք մասնակցել այն այլ կողմերից հրահրվող ցույցերին, բայց ձեր գործընկերները մասնակցել էին, գուցե դուք անձամբ չեք թիրախավորել մեր գործընկերոջը, բայց ձեր գործընկերները թիրախավորել են, ուզում եմ ասեմ, որ խստորեն դատապարտում եմ դա, ու առհասարակ ազգային ժողովի հետ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հետ այդ լեզվով խոսել չի կարելի, ով ուզում է այդ ազգային ժողովում լինի, դա մեկ, երկրորդն էլ այստեղ համարանքով մի անգամ ասեցիք ազգընտիրը դուք եք, ուզում եմ շեշտել, մենք ազգընտիր չենք, մենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի քվեարկությամբ ձևավորված խորհրդարանի պատգամավորներ ենք, Հայաստանի Հանրապետության խորհրդարանը, ընտրվում է ոչ թե ազգի, այլ ժողովրդի կողմից, այստեղ գաղափարական մեծ տարբերություն կա, շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Պետրոսյան, արձագանք եք այն մասով, որ առաջի հարցին չէի պատասխանել, բաց թողում էի արել, որ բարդում ենք միայն ձեր իշխանության գլխին կամ ոնց արտահայտվեցիք, ուրեմն երբևիցե միայն ձեր իշխանության վրա չի բարդվել ոչինչ, համենայն դեպս այն քաղաքական թիմում, որտեղ ես կամ, մենք հնարավորինս փորձել ենք օբյեկտիվ գնահատականներ տալ, այո, հիմնական մեղավորը ձեր քաղաքական թիմն է, ես ներկայացնում եմ նաև այս նախաձեռնությունից դուրս 5165 ազգային պահպանողական կուսակցության խորհրդի անդամ եմ, ինչպես նաև համախմբում շարժման անդամ եմ, որը որ եւ նախաձեռնել է այս քաղաքացիական օրենսդրական նախաձեռնությունը, ինչ վերաբերում է բռնության կոչերին, ցավոք սրտի, վերջի 5 տարում շատ է, ես դա ընդունում եմ, բայց ուզում եմ հիշեցնել, թե որտեղից է եկել այդ բռնության կոչերը, միանալով ձեր դատապարտմանը ցանկացած բռնության եւ ցանկացած անձնական վիրավորանքի, ես երբևիցե, պարոն Ալեքսանյան, անձնական վիրավորանք թույլ չեմ տալիս եւ թույլ չեմ տա իմ այդ անձնական վիրավորանքի տոնով խոսեն, դատապարտում ցանկացածին բռնության կոչերը եւ այլն, կարծում եմ պատասխանեցի, շնորհակալություն.